Գործերս վերջացրեցի Չինաստանում, վերադառնում եմ Հայաստան։ 你好. Check out. Check out. Okay. 谢谢. Bye bye. Չինաստանում մնալը լավ է, հավես է, բայց մի շաբաթից հետո էլ չգիտես ինչ ուտես, ու այդ համերից, հոտերից մի տեսակ արդեն խելագարվում ես։ Որ եկար տեսար հաստատ գոյություն ունի այդ գեյթը, հետո հանգիստ կարաս գնաս ման գաս։ Այս տարի Հայաստանում ամենաշատ վաճառած էլեկտրոմոբիլը դա Deepal S05-ն է։ Որովհետև գին որակը շատ լավն է, գինը մատչելի է, ինքը նոր ավտոմեքենա եք ձեռք բերում, բավական գեղեցիկ ու հագեցած ամենակարևորը։ World Car-ի սրահում Deepal S05-ի մեծ տեսականի ունենք, տարբեր գույների, կարագ գաք նայեք։ Չինացիների այս պարն ա դուրս շատ գալիս, որ միշտ ջուր են խմում ու ամենտեղ ջուր կա։ Չինական ավիաուղիները Հայաստանից, եթե չեմ սխալվում, մոտ տարի ու կես առաջվանից են սկսել թռիչքներ կատարել։ Այն ժամանակ շաբաթը մեկ անգամ էր թռիչք, հիմա արդեն 5-ից 6 անգամ թռիչք կա։ Երևի Հայաստանում այդքան շատ չինացի գալու պատճառով են շատացրել թռիչքների քանակը։ Եթե դժվար չի, լայքիր տեսանյութս, հետևիր էջից, որ բաց չթողնես, իսկ ամենավերջում էլ դե ինչ, համեցեք Voltcar ձեր էլեկտրոմոբիլների հետևից։